Martish, UNDP international expert. Marta Martishը ՄԱԿ-ի զարգացման ծրագրի միջազգային փորձագետ է։ We are here in part of the LEAD program. Մենք այստեղ ենք LEAD ծրագրի շրջանակներում։ It is financed by the European Union, Այն ֆինանսավորվում է Եվրոմիության կողմից, implemented by UNDP in cooperation with FAO. Այն իրականացվում է UNDP-ի ՄԱԿ-ի զարգացման ծրագրի եւ Պարենի եւ գյուղատնտեսության համաշխարհային ծրագրի։ It is to implement the rural development. It is to implement the rural development methodology of the European Union in Tavush and Lori regions. Մենք այստեղ ենք իրականացնելու Եվրոմիությունում ընդունված գյուղական վայրերի զարգացման ծրագիր եւ ծրագիրը իրականացվում է Լորի եւ Տավուշ մարզերում։ We invite people to cooperate in neighboring villages, Մենք հրավիրել ենք մարդկանց կողքի գյուղերից, հարևան գյուղերից, establish the so-called local action group, որպեսզի նրանք համագործակցեն եւ հիմնեն տեղական ակտիվ խմբեր, including civil society, business, and public representatives of the local societies of Ուրեմն the այդ ակտիվ villages. խմբի մեջ պետք է ներառվեն բիզնես ոլորտի ներկայացուցիչները, քաղաքացիական ներկայացուցիչները եւ հանրային ոլորտի ներկայացուցիչները։ They create a plan with help of experts. Փորձագետների աջակցությամբ նրանք մշակելու են պլան, It is for the future development of the given territory of the cooperating villages. Այդ պլանը ռազմավարությունը օգնելու է նշել, թե ինչ ուղղությամբ պետք է կատարվի զարգացումը այս գյուղական վայրերի համար, այս հարևան գյուղերում։ With help of the program, they will establish a small local development agency. Եվ ստեղծվելու է տեղական զարգացման գործակալություն էքսպերտների աջակցությամբ։ That a small agency will help the locals to implement the commonly agreed plan. Եվ այդ գործակալությունը օգնելու է տեղացիներին, որպեսզի նրանք կարողանան իրականացնել արդեն իսկ գրված ռազմավարությունը։ The program provides funds to projects, Ծրագրի շրջանակներում կֆինանսավորվեն ծրագրեր, but don't ask us which projects will be implemented. բայց մեզ չեք կարող հարցնել, թե ինչ տեսակի ծրագրեր են ֆինանսավորվելու, Because the decision on financing projects will be made locally by local people. քանի որ որոշումը, թե որ ծրագրերն են ֆինանսավորվելու, կատարվելու է տեղական մակարդակով։ Տեղացիները հենց իրենք են որոշելու, ով ֆինանսավորվի եւ որը չֆինանսավորվի։ It is a 3 years process from now. Ուրեմն այս ծրագրի տևողությունը լինելու է 3 տարի այս պահից սկսած շրջանակում։ As an international person, I just wish you all a good luck to this journey. Եվ որպես միջազգային գործընկեր, փորձագետ, ես ցանկանում եմ բոլորիդ հաջողություն այս աշխատանքների իրականացմանը։ We are at an important stage today. Այսօր մենք շատ կարևոր փուլ ենք սկսելու։ We would like to ask your contribution and decision on the territory where the LEAD program will be implemented on the Lori plateau. Մենք այստեղ ենք, որպեսզի լսենք ձեր կարծիքները, ստանանք ձեր նկատառումները, թե որտեղ ենք սկսելու իրականացնել LEAD ծրագիրը, այսինքն որոնք են լինելու այն սահմանները, այն տարածքը, որտեղ LEAD ծրագիրը պետքա մեկնարկվի եւ իրականացվի։ We have a very short time today, just 1 hour for this meeting. Ուրեմն մենք շատ կարճ ժամանակ ունենք այսօրվա մեր հանդիպման համար, պարզապես 1 ժամ, But it's an important hour. բայց շատ կարևոր հանդիպում է մեզ համար։ A very small thing about the regulation of UNDP and the FAO. We would like all of you to use the mask during sitting and listening. Պարզապես մեր բաննա, կարգադրությունն է, որ յուրաքանչյուրդ կրեք դիմակ եւ լսելուց եւ նստած ժամանակ։ If you speak or drink, you can take it. Բայց խոսելուց, խմելուց իհարկե կարող եք խմել դիմակը եւ շարունակել։ Thank you. Շատ շնորհակալություն։ Համաշխարհային ծրագրի ներկայացուցիչին, որպեսզի ներկայացնի ծրագիրը։ Ես եմ ողջունում ժողովրդի անունը Վահե է, ես աշխատում եմ ՄԱԿ-ի Պարենի եւ գյուղատնտեսության կազմակերպությունում։
Ինչպես Մարտան նշեց, ծրագիրը ֆինանսավորման Եվրամիության կողմից իրականացվում է երկու ՄԱԿ-ի գրասենյակների կողմից, ձեզ ավելի հայտնի UNDP և FAO դասանջատությունների։ Մենք այսօր երբ որ արդեն վերջնական հասկանանք, որ տարածքներում, որ ամենքների հետ են շարունակում մեր աշխատանքը հետագայում ակտիվորեն ներգրավված ենք լինելու հատկապես գյուղատնտեսության ոլորտի գնահատման, հասկանալու ինչ պոտենցիալ կա տվյալ կլաստեր ասեմ, կլաստերում և ինչ զարգացման հնարավորություններ կան և ինչ ծրագրեր կարելի է իրականացնել, որպեսզի գյուղատնտեսությունը ավելի արդյունավետ զարգացում ապրի այս կլաստերում։ Դա կարող է լինել և որոշակի ինֆրաստրուկտուրային ծրագրեր, կարող է լինել և ֆերմերների գիտելիքների զարգացում, ավելի ժամանակակից գյուղատնտեսության վերաբերյալ գիտելիքների տրամադրում։ Մենք պլանավորում մասին եւ որտեղ են գտնվում մենք հիմա։ In a very brief, the most important thing is that it's not about just financing projects. Առաջին հերթին ուզում եմ նշեմ, որ սա պարզապես ծրագրերի ֆինանսավորում չէ։ It's a more complex development process that we would like you to take part. Սա ավելի բարդ process է, որ մենք ուզում ենք դուք մասնակցեք։ For example, the fund, yes, there is fund available, and I'm sure that many of you are interested how to get fund from this project. Իհարկե կա ֆոնդ, որը հասանելի է եւ կարծում եմ, որ շատերը դեք հետաքրքրված թե ինչպես կարող եք ստանալ այդ ֆինանսավորումը։ But don't try to ask the UNDP or FAO office what is financed and which project, especially which project they will finance, because it will be a local decision. Բայց կարծում եմ արդյունավետ չի եւ պետք չի հարցնել UNDP-ին կամ FAO-ին, թե ինչ տիպի ծրագրեր պետք է ներկայացվի տեղական ակտիվ խմբի սահմանները, այսինքն մենք միասին քննարկելու ենք մեր տեղացի էքսպերտների հետ միասին, թե որ գյուղերն են ներառվելու այդ խմբի մեջ։ If you decide it, it's your choice today or your opportunity today. If you decide it, then we start to work, we will invite your representatives to start to work out that community strategy. That common, sorry, not community, something else in our media. Common strategy, your common strategy. Ուրեմն, երբ որ արդեն որոշումը կկայացվի, թե որ գյուղերն են մտնելու այդ խմբի մեջ, մենք կհրավիրենք ձեզ կամ ձեր ներկայացուցիչներին հետագայում սկսել մշակել այդ համատեղ ռազմավարությունը։ Of course, the experts will help you in it. Իհարկե մեր փորձագետները կօգնեն այդ փաստաթուղթը մշակելիս։ Latest in a half a year, you have to identify who are the representatives of the partnership. Մոտավորապես կես տարի հետո մենք արդեն հստակ կիմանանք ովքեր են լինելու այդ համագործակցության անդամները։ In frame of the program, a local development office will be established in your territory. Եվ ձեր տարածքում հետագայում ստեղծվելու է տեղական զարգացման գործակալություն։ And local polls published by you, by the local stakeholders. Դուք արդեն այդ ժամանակ հայտարարելու եք դրամաշնորհների մրցույթ ծրագրերի ներկայացման համար։ And then Մարտան ասաց, որ մենք խոսում ենք որոշակի տարածքի վրա զարգացման ծրագրի մասին։ Դուք գիտեք, ունենք համայնքային զարգացման ծրագրեր, ունենք մարզային զարգացման ծրագրեր։ Սա տարբերվում է նրանից, այնքանով որ մենք կոնկրետ տարածքի մասին ենք խոսելու։ Եվ այդ տարածքը, ինքը ներգրաված բնակավայրերը միմյանց հետ պիտի ունենան աշխարհագրական սահմաններ։ Եկեք սա մի հատ հասկանանք, որ ներկայացնելիս խնդիր չառաջանա։ Աշխարհագրական սահմաններ եւ կան որոշակի այսպես սահմանափակումներ այդ տարածքի։ Գիտեք, եթե փոքր տարածքի մասին եք խոսում, այնտեղ ռեսուրսները իրենք սահմանափակ են լինում։ Եվ այդ թվաքանակը, որը առաջարկվում է լիդեր մեթոդաբանությամբ, նվազագույնը 10,000 բնակիչ պիտի ունենա այդ տարածքը, որպեսզի արդյունավետ լինի այնտեղ աշխատելը։ Եվ այդ 10,000-ը դա մի նվազագույն թիվն է, այսինքն 10,000-ից 100,000, բայց մեր տարածքում մենք 10,000 պլյուս ենք վերցնում։ Այդ տարածքը ինքը պիտի լինի սոցիալապես համախմբված, իրենց ավանդույթներով նման, որպեսզի կոնֆլիկտային չլինի եւ զարգացման որոշակի այսպես տեսական կարողանանք ձևակերպել, դեպի ուր ենք մենք ուզում գնանք միասին։ Հիմա բնականաբար աշխարհագրական դասակարգումը ընդհանուր կարիքների, ընդհանուր իրար հետ ընդհանրություններ ունեցող բնակչության կարևորություն է, եւ այն
քարտեզը, հա, հիմա որ մենք կներկայացնենք, դուք ուշադրություն կդարձնեք, որ այնտեղ ունենք մենք բնակավայրեր, հատկապես այս տարածքի համար մինչև 500 բնակչություն ունեցող 17 բնակավայրը ընդգրկված։ Հիմա կտեսնենք անվանումները եւ 1500-ից ավել ընդհանրապես ունենք 1 բնակավայր։ Տեսեք, մենք ներառել ենք 4 համայնք, Տաշիր, Մեծավան, Սարչապետ, Լորիբեր, դուրս գալով այն սահմանափակումներից, որի մասին որ ասեցի, հա, աշխարհագրական սահմաններ, բնակչության թվականակ ընդհանրություն ունեցող։ Ունենք 4 համայնք եւ ամեն համայնքից, հա, ընդգրկված բնակավայրեր։ Ուշադրություն դարձրեք, որ Տաշիր, այս իդեպ ասեմ, որ անվանումները իրենք համայնքի անվանումն է, բայց իր մեջ ներառված բնակավայրերը ոչ բոլոր բնակավայրերն են ներառված, որոնք դուք գիտեք համայնքի մեջ կան։ Օրինակ Տաշիր քաղաքը, հա, այս մեր առաջարկած տարբերակում ինքը դուրս է մնացել, բայց դա որովհետև քաղաքային բնակավայրերը, որոնք ունեն 10,000 բնակչությունից ավել, հա, բնակչություն, մեթոդաբանությունը թույլ չի տալիս նրանց ներգրավել։ Սա ավելի շատ փոքր գյուղական տարածքներ զբաղեցնող, հա, այսպես միավորների ընդհանրություն պիտի լինի։ Հավատորեն արդյոք իրավ ներգրավել թե ոչ, բայց դա ձեր որոշելիքն է, հիմա այստեղ ժողովրդի որոշելիքն է, եթե կարծում եք, որ դա կարևոր է, Տաշիր քաղաքի միանալը միացվի, եթե ոչ, առանձնացվի, իսկ մնացած բոլոր բնակավայրերը Լոռի պլատոյի ընդգրկված են, բնականաբար, եթե տեսակ Տաշիրից, Մեծավանից, Սարչապետից, եւ Լոռի Բերդի բնակավայրերը շատ են, բայց մենք միացրել ենք այն 3-ը, որոնք գտնվում են Լոռվա Սարահարթում։ Հաստատեք կամ ասեք, որ չեք գտնվում այստեղ։ Այսինքն ուռուտը, Բովաձորը եւ Սվերդլորը իրենց բնակլիմայական, աշխարհագրական, գյուղատնտեսական առումով նման են այս բնակավայրերին, թե տարբերվում են իրարից։ Նման են։ Գտնվում են մի զարգացման կոնտեքստում, էլի, տեսեք, որ այս 26 բնակավայրերը, մենք խոսում ենք 26 բնակավայրերի մասին, ընդհանուր բնակչությունը կազմում է 17,261 մարդ, 17,000, հա, այսինքն 10,000-ից է, որ ասում են նվազագույն թիվը 10,000 պիտի լինի, այսքանով արդեն մենք 17,261 Տաշիրը միացնում ենք, եթե ինչքան է, 6,000 մոտավորապես։ 23,000 մենք թիվ ենք ստանալու, բայց էլի ձեր քննարկելու հարցը դու կարող եք այնպիսի հաստատներ բերեք, հա, Տաշիր քաղաքի Ինչի պետք Տաշիրի ներգրավվածությունը, որտեղ հիմնականում են մեծ արտադրությունները, որ կարող են բոլորին օգնել որպես ՍՊ ԱԾ եւ միանալ որևէ համայնքի կամ ինչ-որ, չգիտեմ, փոքր կառույցի, Տաշիրում են մնացած։ Եթե մենք Տաշիրը հանում ենք, միգուցե ներգրավվածությունը մի քիչ ավելի թույլատես։ Եթե մենք այդ մարդիկ կարող են աշխատել էլի Տաշիրում, ինչ նախանձում։ Ուրեմն տեսեք, մենք ունենք ուղղակի շահառուներ եւ երբևէ չենք բացառում այն բոլոր արտադրությունները, որոնք այս տարածքում կան։ Իրենք որպես երկրորդային շահառու միշտ կարող են համագործակից լինել։ Որպես գյուղապետ վարչական ղեկավար, ինչքան ծրագրեր եղել, հա, հիմնականը նվիրվել է մեծ քաղաքներին։ Ինձ թվում է շատ լավ է գրած, որովհետև զայրամասային գյուղեր են բոլորն էլ։ Եթե մենք ծրագիր չանենք այս գյուղերում, եթե դուք չանենք այս գյուղերի բնակչությունը կավակաման սպաքսի ու գյուղերում այդ մարդ չմնա։ Okay, It's more than 13 years I am the head of I am the mayor of the village, and all the projects and all have been implemented in bigger communities like the cities like Tashir, and all these rural communities have been not behind and nobody paid attention. And I am happy to see all these villages which were previously not paid any attention to, and I think if your project does not pay attention, does not implement the projects here, these villages will be like nobody will stay there, and they will have migration, they will come out of there. So it's very important, and he doesn't think that we should have the city here. Thank you. So, anything, do you want to continue? Ցանկալի կլինի, որ ավելի շատ ծրագրերը նվիրվեն գյուղական բնակավայրերին։ Դրա համար շնորհակալություն, ավելացնելու բան չունենք, ոնց սկսել եք, նենց վերջացրեք, թող ժողովուրդը Spasibo. I want to underline that, yes, LEADER, this type of activities, the LEAD program, is for rural settlements. Ես նորից եմ ուզում ավելացնել, որ այս լիդեր ծրագիրը ի սկզբանե մշակվել է եւ իրականացվում է գյուղական համայնքների Տաշիր համայնքը խոշորացված համայնք է, ընդգրկում է 12 բնակավայր, ու յուրաքանչյուր
բնակավայրի այդ հաջողությունը ու ծրագրի իրականացումը որպես Տաշիր համայնքի ընդհանուր համայնքի տնտեսական պատասխանատու ինձ համար կարևոր է։ Այսինքն այս դեպքում ինձ համար կարևոր չի Տաշիրը կնդրստի որպես քաղաքային համայնք թե ոչ։ Կարևորը այն է Տաշիր համայնքում ընդհանուր արվի ծրագիր։ Which are the part of the Tashir community and we have Okay, but it's Okay, good, great. So you want to work together on that territory. Great, so big moment. Okay, so if we can say that this log territory established and the log established today. Այսինքն մենք կարող ենք հայտարարել, որ մեր տեղական ակտիվ խումբը այս սահմանները մենք հաստատեցինք եւ համաձայնվեցինք իրար հետ։ Yes. Great. And now the question from my fellow colleagues regarding to your heads. How long time is still left? Մենք խնդրում ենք, մենք հրավիրում ենք բոլորիդ մասնակից դառնալ այդ ռազմավարության մշակմանը։ Ռազմավարություն, որտեղ նշված է լինելու, թե դուք ինչպես եք պլանավորում եւ ցանկանում զարգացնել այդ նշված տարածաշրջանը։ And in the afternoon, a sightseeing in the given village. Եվ դրանից հետո կունենանք կշրջայց կունենանք տվյալ գյուղում եւ կտեսնենք ինչ սիրուն տեսարժան վայրեր կան։ We invite local people from the given village to find out what is interesting in the village and what do they want to show to experts, of course, but the most important, to the other villages from the other village of the territory. Սրանով մենք հնարավորություն կտանք տեղի գյուղի բնակիչներին մտածել, թե ինչ սիրուն կամ տեսարժան լավ վայրեր կան հենց իրենց գյուղում, որ իրենք կուզեն, որ մեր փորձագետները կամ մյուս գյուղի բնակիչները տեսնեն իրենց գյուղում։ It is about environment, about social issues, about economic issues, about projects, about culture, so all the things which are part of the life and part of the development work of the local action group. Դա ոչ միայն կլինի տեսարժան վայրեր, դա կլինի տարբեր խնդիրների վրա ուշադրություն դարձնելը, դա կլինի կլիմայական, բնապահպանական խնդիրներ, դա կլինի սոցիալական հարցեր, դա կլինի տարբեր խնդիրներ, որը տվյալ գյուղը ունի եւ դուք ուզեք, որ մյուսները դեպյալ լինեն եւ իրազեկվեն։ And through these afternoon meetings, you all will meet much more local people from the given village. Not only those who are now in the room or who will take part in the development of the strategy. Նշանակում է այդ օրվա երկրորդ կեսին ավելի շատ մարդ կմիանան տեղի գյուղից, որոնք կարող է պատահի չէ, որ այդ տախի, այդ խմբի անդամներ լինեն, ովքեր մշակել են, բայց մենք ունենանք ավելի շատ տեղի բնակիչներ, ովքեր մեզ հնարավորություն կտա ծանոթանալ այդ գյուղի կյանքի հետ։ So just to test your interest. Who would be interested to take part in this working group? Ուղղակի ուզում եմ ձեզանից լսեմ, ձեզանից ով կուզենա այս աշխատանքային խմբի մեջ ներգրավել։ Oh, great. No, man. One man, two men, yes, two men, three women, three men. So we self-confident enough to say that it will be very enjoyable. So it is good to take part just because of the enjoyable time. Ես կարող եմ համոզված ասել, որ իրոք շատ հետաքրքիր աշխատանք է ձեզ սպասվում ու իրոք հաճույք կստացեք։ And get into the situation that there is a large building like this, local action group building like this with the functions like this in 15-20 years. Հուսով եմ եւ ցանկանում եմ, որ 15-20 տարի հետո դուք եք ունենաք ձեր սեփական շենքը նմանատիպ, որպես ակտիվ խումբ ու կունենաք նման ակտիվ գործունեություն։ Thank you for your attention. Շնորհակալություն։